Շնորհակալություն։ Նախ ստացվում է, որ և վարչապետը, և ելքմբակցությունը հանդիպելու փոխադարձ ցանկություն են ունեցել, պարզապես ում միջոցով այդ խոսակցությունը տարվել է, պարոն Բաբլոյանի, գուցե թե այդքան էլ ճիշտ չի հասկացել կողմերին։ Պարոն Բաբլոյան, դուք հիշատակեցիք ձեր օգնականին, գուցե իսկապես նման լուրջ հարցերը ձեր օգնականին հանձնարարեք, կարող է նա ավելի լուրջ հմտություններ ունենա նման բարդ հարցեր կարգավորելու համար։ Մեզ առաջարկվել է Ծառուկյան դաշինքի հետ միասին ունենալ այդ հանդիպումը վարչապետի հետ, մենք ասել ենք, որ ընդունելի չի, ինչու, որովհետև հիմա եթե նայեք հերթագրվածների ցուցակին, կտեսնեք, որ Ծառուկյան դաշինքի և ելքմբակցության համատեղ հանդիպումն է վարչապետի հետ, մյուսները ինչի համար են եկել, մի քիչ նույնիսկ դժվար է պատկերացնել, բացառությամբ Սեդրակ Սարոյանի, իսկ բացառությունը, ինչպես ասում են, միշտ հաստատում է օրինաչափությունը։ Պարոն վարչապետ, ես հիմա ձեզ համար ցիտում եմ Սերժ Սարգսյանի 2014 թվի ապրիլի 10-ի հայտարարությունը։ Եվ ձեր առաջ պաշտոնապես հայտարարում եմ, որ ես Սերժ Սարգսյանս այլևս երբեք չեմ առաջադրվելու Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնի համար։ Եթե վերջնական քննարկումների արդյունքում իմ ցանկությանը չհամապատասխանող ուղի ընտրվի, նկատի ունեմ պարլամենտական կառավարման մոդելը, ապա ես չեմ հավակնի նաև վարչապետի պաշտոնին։ Այստեղ հարցը հնչեց արդեն, բայց այնպիսի տպավորություն է, որ խորհրդանական մեծամասնության ներկայացուցիչները չակերտավոր արդեն սկսում են Սերժ Սարգսյանին համոզել, որ նա այնուամենայնիվ փոխի իր մտադրությունը և առաջադրվի վարչապետի պաշտոնում։ Ես ուզում եմ հասկանալ, դուք այդ չակերտավոր համոզողների թվում եք, թե այդ նրանց թվում չեք, և ընդհանրապես կհամաձայնվեք արդյոք 2018 թվի կառավարությունում լինել, ասենք, փոխվարչապետ կամ տարածքային կառավարման նախարար կամ չգիտեմ որևէ այլ նախարար։ Դուք իմ գործընկերոջ հարցին պատասխանելիս ասացիք հետևյալը, բազմաթիվ անգամ պատասխանել եմ այդ հարցին, այդ 18 թվի վարչապետ լինել չլինելու, հավակնել չհավակնելու վերաբերյալ։ Գուցե մենք ինչ-որ բան բաց ենք թողել, խնդրում ենք նորից պատասխանեք, ես գրիկ առնեմ ձեր պատասխանը, որպեսզի ես հարցում մենք ի վերջո հասկանանք, հստակություն ունենք թե չունենք։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Փաշինյան։ Նախ եւ առաջ եւս մեկ անգամ ուզում եմ հայտարարեմ հենց այսօր, եթե երկդաշինքի մեր գործընկերները հանդիպման անհրաժեշտություն ցանկություն ունեն, պատրաստ ենք ընդմիջման օրվա վերջ, ինչպես ցանկանաք։ Երկրորդը, ինչ եմ ասել, ես հասկանում եք, այս հարցը մի քիչ էլ կոռեկտության դաշտի մեջ է, եւ դրա համար ուզում ճիշտ հասկացված լինի։ Ես չեմ կարող պնդել, որտեղ հենց դա պնդում ես, դու միանգամից դառնում ես քննադատվող թիրախ։ Ես պատրաստ եմ լինել վարչապետ, այս պատասխանը բավարար է։ Երրորդը, ինչպես դուք եք ձևակերպել, համոզողների մեջ ես կամ, ես չգիտեմ համոզողներ կան թե չկան, ես համոզողների մեջ չկամ։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն, նախ հանդիպման վերաբերյալ, դե արդեն ասցի, արդեն հանդիպեցինք էլ։ Դե չգիտեմ, գուցե դուք առանձին ֆորմատով ես պատրաստ եք։ Դե ասեցի արդեն, ոչ թե առանձին, այլ նույն ֆորմատով, ինչ որ առաջարկվում էր, ասենք կարող ենք արձանագրենք, որ ժամը 18:00-ին չի սկսել այդ հանդիպումը, այլ համենայն դեպս ես իմ պատրաստականությունը կրկնում եմ։ 10:00-ին է սկսել։ Ամեն դեպքում ձեր պատասխանը ընդունեցին ի գիտություն, մնացածը ելույթում ավելի մանրամասն։ Շնորհակալ եմ։